Միշտ մտածել եմ, թե ինչի է օրինակ մեր ցուցարարները քիչ հաջողության են հասնում, թեկուզ այդքան շատ են հավաքվում, այդքան շատ ցույցեր են անում տարբեր առիթներով, ու հասկացել եմ մի պարզ պատասխան։ Օրինակ նրա համար, որ մենք երկրորդ քայլում ենք գործում, ոչ թե առաջի քայլում։ Գները բարձրացնում են, դուրս են գալիս ցույց են կանում։ Լույսը թանկացնում են, դուրս են գալիս ցույց են կանում։ Ընդհակառակը, մենք պետք է առաջի քայլով գործենք, այսինքն դեռ նրանք չեն բարձրացրել հոսանքի գինը, մենք պետք է ցույց անենք, որ էժանացնեն, որ մյուս անգամ նրանք արդեն հետ քաշեն, չուզենան բարձրացնեն, կամ ավելի կարևոր բան ասեմ, եթե մենք այդ սիստեմով գործեինք ժամանակին, հիմա այսօր ինչ էինք ասնի, օրինակ, եթե մենք ժամանակին դուրս գայինք, ասենք մենք ուզում ենք պոռնոգրաֆիան արգելվի Հայաստանի համացանցային տիրույթում, ոչ մի պոռնոգրաֆիկ կայք չբացվի, չցուցադրվի, այսինքն անհասանելի լինի, բլոկերովկա արածել այս սայթերը։ Մենք հիմա այլասերման այսպիսի բաներ չէինք ունենա, այլասերման երևույթներ, ինչպիսիք հիմի կատարվում են այդ Instagram-ով, չգիտեմ, տարբեր տեսակի կայքերով, որ ձայնագրում այլանդակությունը գցում են։ Այսինքն մենք պետք է առաջի համարով գործենք, միշտ հարձակվենք, այսպես ասած, միշտ գրոհենք, որպեսզի մենք հաղթենք։ Ու դրա համար պետք է հենց այսօրվանից սկսել այդպիսի ծրագրեր մտածելը, որ գրոհելով հաղթանակ տանենք, որ ցուցարարներով առաջընթաց ունենանք, ոչ թե սպասենք նրանք մի քայլ վատ անեն, մենք հետո դրան հակադարձենք։ Որպեսզի ասածս հասկանալի թվա, այստեղ համացանցից YouTube-ից հավաքած այդ վիդեոներն են, որտեղ այլանդակություն է, հայհոյանքներ, աղջիկների կանանց կողմից, որ ընդհանրապես դա աբսուրդ է մեր համար, որ կանայք հայհոյեն, իսկ այս դեբիլները գրում են նրանց, ինչ որ կատաղացնում են, սրանք է սկսում են հայհոյելը եւ դառնում է աջաբսանդալ, այսինքն ապագա սերունդը եթե նայի, պետք է վատ կարծիք կազմի հայի մասին, ինքը մտածի տուֆտա ազգա այլ բարձր մղումներ չունենա ազգի գիտակցությունը բարձրացնելու, ազգի համար պայքարելու, այդ մղումներից կտրելու են երիտասարդությանը այս միջոցով ու արդեն անում են։ Դրա համար եմ ես կոնկրետ ասում, դրա համար եմ ասում, եթե տեսնում եք, որ ինչ-որ բան լավ չի, ձևավորեք խումբ, գիտակից հայերի հավաքեք ձեր շուրջը եւ դրա պայքարը սկսեք այդ բանի դեմ։ Մի նայեք առավոտյանը օրենք կընդունի, չի ընդունի, դուք միանգամից այդ որոշումով ցույցեր արեք անընդհատ, որ նրանք ձեր հակառակ բանը չկարանան անեն։ Այսքանը ու հիմա շարունակությունը ավելի կոնկրետ։ Հիմա այս մեկը սեռական դաստիարակության իբր առարկա է ինչ որ տենում են դպրոցներում չեն մտցնում, սենց բաներ են ձայնագրում, ամոթ չի վերնագիրը, լկտիություն էլի ու այս աղջիկը սխալները ճիշտը չգիտեմ, բայց որ անանիզմ համարում է ճիշտ, որ դա սեքսին հավասար բան է համարում, տենց բաներ է գցում։ Կամ այստեղ այս ստրուկ կոչվածները եսիմ ինչ էլի ձայնագրում գցում են ինտերնետ եւ այլանդակությունը տարածվում է։ Հետագայում ավելի վատ է լինելու, եթե հիմա չպայքարեք, հիմա չհակագրոհեք, այսպես ասած։ Հակագրոհ է պետք մշակել, պետք է սրանց արգելել, սրանց տեսանյութերը ջնջել տալ։ Նայում ես այս աղջկան ջհուդի տեսքով, ինչ որ Յահուդիա, եվրեա տեսքով, լկտի նայում ես դուրը չի գալի, ինքը սենց լկտիություն է տարածում անանիզմի ռեկլամ անում, չգիտեմ, էսա ումա պետք է քո սովորացրածները կամ նայում ես դրա գրածներին, դրանով որ մեկնաբանություն է գրում, խնդալդ գալիս է, ինչ դեբիլների հավաքածու է հավաքված։ Սրանք բոլորը տանում են դեպի, այսպես ասած, այլասերվածություն։ Հայերեն բառը այլից սերված լինել, այսինքն այլ ազգերի մշակույթը վերցնել, չար կամ ոչ արիական, դա չարն է, ոչ մերը չի, դա չարն է, այսինքն արիական օրենքներից դուրս ապրելով դուք չեք կարող էլ հայ համարվել։
Շատ պարզ բան եմ ասում, այլասերվածություններ դա բառ օրինակն է, որ այս աղջիկները, որ արդեն փչացել են, մի դրանց ռեկլամն է, ով է ուրախանում, որ հայ աղջիկները փչանում են, բարձր մեր թշնամիները, որ թուլացնում են մեզ ներսից։ Եթե մենք մեջից ուժեղ լինենք, մենք անպարտելի կլինենք։ Մեր թշնամիներին պետք է հենց սկզբից ճանաչենք, հենց սկզբից։ Ազատ կյանքով ապրող աղջիկները մեր թշնամիներն են, պոռնիկները մեր թշնամիներն են, պարզ բացատրում եմ։ Դրանցից պետք է հեռու մնալ, դրանց նկարները պետք է չնայել, դրանց տեսանյութերը պետք է չտարածել, դրանց կյանքը պետք է մեզ չհետաքրքրի, պետք է հեռուստացույց էլ չդիտենք ընդհանրապես, պետք չի, մենք ամեն ինչ ինֆորմացիա, որ մեզ ուզում է հասնի, դուրսը կանգնես, մեկը կհասնի, մեկը կպատմի, պետք չի դրանցից մեզ ինֆորմացիա։ Ձեզ առաջարկում եմ գրանցվեք Prasveshoniya կանալը, որը սեռական զսպվածության մասին ավելի շատ ինֆորմացիա է տալիս, ավելի համակարգված, քան ես։ Առաջարկում եմ նաև դիտել իմ առաջի նյութը, որը այս YouTube-ի մեջ կա սեռական զսպվածության մասին։ Մեզ ոչ մեկ չի կարող հաղթի, եթե մենք չուզենանք, որ մեզ հաղթեն։ Մենք մեզ մտքում խաբում ենք, երբ որ ասում ենք վայ, հեսա լավ կլինի, վայ, հեսա սենց կլինի, վայ, այս Բայդենը սենց ասեց, սենց կլինի, վայ, Պուտինը սենց ասեց, դա խաբելու ձև է։ Մեր փիլիսոփա Հայկ Ասատրյանը ասել է, թեկուզ Թուրքիան մեկը ասում է կործանվելու է, մեկը ասում է ուժեղանալու է։ Մենք ինչ ենք անում, ինչ քար ենք նետում, ինչ ենք անում, որ շուտ քանդվի, ոչ մի բան։ Բնականաբար այդ գաղափարով էլ մեզ տանում են, որ մենք ոչ մի բան պետքա չանենք եւ լավ կլինի։ Ով այդպիսի տեսանյութեր զապիս անողներ կան, չէ՞, որ Perfect TV-ա մեկը կոչվում, մեկը ինչ որ 8 AM, սենց խորհրդավոր ձայնով ոգևորված ասում են Բայդենը այսպես ասեց, Հայաստանը լավ կլինի, Արարատը մերը կլինի, կամ մեկը ասում է Պուտինը սենց ասեց։ Դուք դրանից մենակ խափում եք ինքներդ ձեզ, եթե դրանց լսում եք։ Դուք ընդհակառակը պետքա ջջեք այդ ալիքները ձեր մոտից։ Պետքա չհետևեք դրանց, ընդհանրապես չհետևեք դրանց տեսան։ Այսպեսով ամեն կողմից պետքա ճիշտ ճանապարհ գտնել, որպեսզի կարողանանք առաջ գնալ։ Ազգովի, ազգային խնդիրներ մեր առաջ տնենք, որպեսզի հաղթանակի հասնենք։ Ու դրա համար պետքա մեր անձից վեր կանգնենք, մեր սխալները տենանք ու ուղղենք, միաժամանակ օգնենք իրար։ Բայց կոնկրետ մարդիկ կան, կոնկրետ տականքներ կան, որ մեր դեմ աշխատում են հենց Հայաստանում, ու հիմա ես դրանց տեսանյութը կդնեմ, այդ ֆեյքեր կոչվածի, որ ես գտա YouTube-ում, թե ինչպես են դրանք մեզ կպնում, այսպես ասած ազգին կպնում, հիմա մի րոպե սպասեք, հեսա կգտնեմ եւ կդնեմ։ Բարև ձեզ։ Դուք ինչով եք ստեղ զբաղվում։ Ժողովուրդ ջան, ստեղ են ֆեյքերի ֆաբրիկան է գործում։ Ովքեր փողի դիմաց ամբողջ օրը նստած ձեզ հայհոյում են։ Ամբողջ օրը նստած որդեգորույս մայրերին հայհոյում են։ Ամբողջ օրը նստած պառակտում են մտցնում ժողովրդի մեջ։ Ժողովրդի մեջ պառակտում են մտցնում, հայաստանցի Ղարաբաղցի են անում, այս այդ գրասենյակն է, նայեք մի հատ, նայեք, դեմքով ճանաչեք այս տականքներին դեմքով, իրանք ամբողջ օրը նստած, զբաղվում են հայհոյանքներով, հայաստանցի Ղարաբաղցի պառակտումներով, ժողովուրդ ջան, իրանք են պատասխանատու այդ ամեն ինչի համար։ Իրենք ստանում
Դա, հա, ոստիկանություն թող գա ձեզնով զբաղվի ավելի լավա։ Դուք Այսպիսով տեսնում եք, որ մեր օգտված հիմնական քաղաքական կայքը, որտեղ քաղաքական թեմաները քննարկվում, դա Facebook-ն է եւ Twitter-ը։ Իսկ սրանք այնտեղ կեղծ նյութեր են տարածում, հայհոյում են, իսկական մարդկանց, ովքեր ազնիվ մի բան գրում են, դրա դեմ խոսում են, սխալ բաներ են ասում, նույնիսկ այդ ադրբեջանական թեզը պաշտպանողներ կան, ովքեր ասում են հայերը ուրիշ են, արմենները ուրիշ են, տարբեր ազգեր են, դուք հայ եք, դուք արմեն չեք, կամ հակառակը կան ասող, որ դուք արմեն եք, դուք հայ չեք։ Այսպիսի նյութեր, դեբիլություններ, որ պատմությունից հեռու մարդ են, չեն է կարդացել, սրանց նմաններն էլ հայհոյում են, ասենք, փող են աշխատում։ Սրան նրա կողմից, Նիկոլի կողմից, այն մեկը Սերժի կողմից, կարևոր չի, դրանք արդեն իրար նույն զանգվածն են, դուք ինքներդ որոշեք, ինչ անեք, քիչ մտնեք Facebook օրը մի անգամ, երկու անգամ, հեռացնեք կոնկրետ այտենց մարդկանց, ովքեր ստեր են տարածում եւ դուք տենում եք սուտա, բայց մնում է ազգային ու ուրիշ ձև պայքար չկա, եթե դուք ճիշտը չեք նախընտրում, ամեն ձև ձեզ խաբելու են, էլի։ Այն օրը մի հատ էլ հոգևորական էի տեսել, որ ասում է պատերազմի օրերին կանայք եկեղեցի էին մտել, աղոթում էին եւ ես տեսնում էի ոնց է մաքրվում ազգը, բայց քիչ է, այ տխմար, փոխանակ ասես զենքի անցեք, սաղին զինեք, դու քաղաքական բաների այդ ասում եմ մի հայհոյեք իրար մի բան, բայց ինքը իմաստը պատճառը չի տեսնում, որ սխալ հիմք է դրված են սկզբից, սխալ քաղաքականություն է տարվում, որովհետև մեր թշնամին հենց մեր կառավարիչներն են, ովքեր ներսից թուլացնում են մեր երկիրը, եթե նրանք հայրենասեր լինեին, այսօրվան չէր ասնի, որ ես այսքան բան ձայնագրեի, ձեզ բացատրեի կամ ասեի, որ զգուշացնեի, որ տարածեք, բայց մեզ ամեն կողմից ուզում են խաբել, պետք է ինքնուրույն գործել, հետո միավորվել ինքնուրույն անհատներով մի գաղափարի շուրջ ու միասնական պայքար տանել, այսքանը։